Եվրոպացի ու հայ երիտասարդները մեկ հարկի տակ կամ համագործակցության սկիզբ Եվրոպական երիտասարդական պարլամենտի ներկայացուցիչների հետ Գյումրիում էին Եվրոպական երկրների երիտասարդները՝ Գերմանիայից, Իտալիայից, Նիդերլանդներից, Իսպանիայից եւ այլն։ ԵՄ պատվիրակության ղեկավար Պյոտր Սվիտասկին ողջունի խոսքը սկսեց։ Շնորհակալ եմ Գյումրու քաղաքապետին մեզ այստեղ հյուրընկալելու համար։ Գյումրին շատ հին ու հարուստ մշակույթ ու պատմություն ունի, այն կարծես նոր շունչ է ստացել։ Ու միակ քաղաքն է Հայաստանում, որը եվրոպական հրապարակ ունի, եւ սա այն բազմաթիվ պատճառներից մեկն է, որ Եվրամիության պատվիրակությունը ցանկանում է աջակցելու համագործակցել։ Եվրոպական երիտասարդական պալատը կրթական անկախ ծրագիր է դեպատների միջմշակութային շփման, կրթական աշխատանքի իրականացման, նաև նոր արարական գաղափարների փոխանակման կարևորագույն հարթակ։ 5 տարիների ընթացքում այն իրականացրել է շուրջ 50 կրթական ծրագիր, ընդգրկելով 4500 հայ երիտասարդի։ Այսօր դուք այնպիսի ազատ կյանքով եք ապրում անկախ երկրում, որ լրիվ կարող եք մասնագիտություններ ընտրել, ունենալ նաև այնպիսի մասնագիտություններ, որը բնականաբար և մեր քաղաքներին, և մեր հանրապետությանը, և ընդհանրապես Եվրոպայի հետ կապված բոլոր կապերը կարող եք ստեղծել։ Ես ուշադիր ցանոթացել եմ ձեր ծրագրին, պիտի ասեմ, այն բոլոր հարցերը, որոնք քննարկվելու են ձեր առանձին հանձնաժողովներում, իսկ հետո նաև եզրափակիչ նիստում, իսկապես շատ արդիական են, շատ կարևոր, նույնիսկ նրանց մեջ կան մտահոգիչ թեմաներ, և շատ հաջելի է, որ այդ հարցերով զբաղվում են երիտասարդները։ Եվրոպացի երիտասարդներն իրենց ողջունի խոսքով հանդես եկան Գյումրիում, մասնակիցները նույն համոզման են, սա կարևոր ուղակ է համագործակցության գաղափարների փոխանակման, երիտասարդների ակտիվացման։ Սա կարևոր միջոցառում է, որը միավորում է բոլոր երիտասարդներին, այսպես ասած, ապահով մի վայր, որտեղ նրանք կարող են ազատորեն կարծիք հայտնել չվախենալով հետևանքներից։ Իրականում ինչի ընտրեցինք Գյումրին որպես այս տարվա մեր ազգային սեսիայի քաղաքը, որովհետև նախորդ բոլոր սեսիաները իրականացվել էին Երևանում, և նպատակ ունեինք տարածվել արդեն նաև մարզերում, որպեսզի ընդհանուր ընդգրկեինք ոչ միայն Երևանի աշակերտներին, այլ ավելի մեծ բազայով ձևավորեինք այդ աշակերտների բազա, ստեղծեինք նաև մարզերից, և ինչին տրեցին Գյումրին, որովհետև մտածեցինք, որ մշակութային առումներով շատ հետաքրքիր քաղաք է, որը կհետաքրքրի ոչ միայն հենց հայ աշակերտներին, որոնք միգուցե և Գյումրիում չեն եղել, այլ նաև իրենց եվրոպացի գործընկերներին։ Հաջորդ տիպ այցելությունը դեպի Եվրոպա է, ընտրվելու են այն լավագույն երիտասարդները, ովքեր միջազգային ֆորումներում ներկայացնելու են Հայաստանը։ Կիմայաշադյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։